38-րդ ընտրական տեղամասի ընտրացուցակներում գրանցված է 627 ընտրող։ Մինչև 10:30 րոպեն ընկած ժամանակահատվածում քվեարկության եկել են 32 քաղաքացիներ։ 38-րդ տեղամասում մինչև նշված ժամը գրանցվել է 1 դիտորդական առաքելություն իրականացնող անձ իրավունքի Եվրոպա հասարակական կազմակերպությունից։ Նինա Մամաջանյանը քվեարկության ընթացքը գնահատում է խաղաղ։ Շատ հանգիստ է անցնում, կուտակումներ համ չկան, թե համար եթե չկան, ընդհանրապես հանգիստ է, նորմալ, ամեն մարդ իր գործն է անում, դիտարկումներ չկան։ Այս տեղամասում մինչև ժամը 11-ն ընկած ժամանակահատվածը գրանցվել են նաև երկու վստահված անձիկ Հայ ազգային կոնգրես և ժառանգություն կուսակցություններից։ Տեղամասի հանձնաժողովի նախագահ Հենրիկ Մամաջանյանի խոսքով այս ընթացքում անճշտություններ կամ որևէ բացթողում չի գրանցվել։ Ամեն ինչ ընթանում է նորմալ, անճշտություններ չկան, մասնակցել են այս պահի դրությամբ 32 առավոտեցա, առայժմ հոսքը նոր ասկսվել։ Հալավերցիներ իրենց քաղաքացիական պարտքը կատարում են մեծ ակնկալիքներով։ Դե լավ ենք մտածում, որ լավ կլինի վաղը մյուս օրը։ Լուսինե Փարսատանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։